Սարգիս և Մանու Գրիգորյանները հայկական շոու բիզնեսի ամենաօրինակելի ընտանիքներից մեկն են համարվում։ Եվ Սարգիսը և Մանուն պահ բաց չեն թողում միմյանց սեր խոստովանելու համար։ Տևական ժամանակ առաջ Սարգիսը սոցցանցի իր էջերում պատմել էր, թե ինչպես է ծանոթացրել կնոջը իր հայրիկի հետ։ Նա մասնավորապես գրել է. «Հայրս արդեն ծանր հիվանդ էր, երբ Մանուին ծանոթացրեցի նրա հետ. Լռություն էր սենյակում. Հետաքրքիր էր, հայրս ինչ կասի, ու այն ինչ ասաց նա դարձավ հիմք մեր ապագա ընտանիքի համար ու Մանոյի համար նպատակ. «Աղջիկ ջան, իմ տղան խելառ բնավորություն ունի, անլուրջ ու թեթևանայում կյանքին, նաև հաճախ բռնկվող ու անտանելի է դառնում. Դու պարտավոր ես իմանալ, որ հրեշտակի հետ չես ամուսնանալու ու երազանքներով շատ չտարվես. Եթե ընտրությունդ սակոնա, ապա իմացի ու ականջիդ օղարա. Ցանկացած վիճաբանություն, բռնկում, հուսահատություն պիտի տան պատերից դուրս չհանես, ու որ ամենակարևորն է դու էլ դուրս չգաս. Կյանքը հեշտ բան չի, պատրաստ եղիր դիմանալու, պայքարելու, դժվարությունից չխուսափելու. Կարճ ասած, կառուցիր տունդ քար առ քար. Իսկ երբ ծանր գործդ կավարտես, միայն այդ ժամանակ կհիանաս քո ստեղծածով. Կիսատ չթողնես ընտանիքիդ ճամփան. Հիմա սիրահարված ես, ու ես ուզում եմ, որ սիրահարվածությունը դառնա սեր. Դրանք տարբեր բաներ են. Իմ տղան վատը չի, կարևորը աչքերը փայլում է. Որ սիրեք իրար անկախ հանգամանքներից, հատկապես մանր մունր կենցաղային, ապա ձեզ մոտ ամեն ինչ կստացվի»։ Մանուն լուր լսելուց հետո ասաց. «Խոստանում եմ, կարծես հորս տեր հոր փոխարեն ասել հնազանդեմ. Ասա, որ ինձ համար հենց այդ պահից սկսվեց ընտանիքիս պատմությունը, խոստանում եմ բառից հետո»։ Մի քանի ամիս հետո հայրս մահացավ, իսկ Մանո խոստումը պահեց ու ճանապարհի կեսից չփոշմանեց ու չհանձնվեց։ Չնայած անկեղծ լինելու համար ասեմ, որ ճանապարհն իրոք բարդ էր, մեղմ ասած։ Հետ գրություն, ապրի Մանոն, վայելելու ժամանակն է, արժանի է, արժանի, գրել է Սարգիսը։ Նշենք, որ Սարգիսը տևական ժամանակ է ինչ բնակություն է հաստատել ընտանիքի հետ Միացյալ Նահանգներում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլվ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։